Ձուն որպես պապիլոմաների դեմ պայքարի լավագույն միջոց։ Այն օգտվում է պայքարել նույնիսկ բազմաթիվ պապիլոմաների դեմ։ Չնայած այն բանին, որ պապիլոման ոչ այլ ինչ է, քան բարուրակ նորագոյացություն, այն ծայրահեղ բացառիկ դեպքերում կարող է չարորակ դառնալ։ Բացի այդ, այդ խնդիրն օրգանիզմում առկա մարդկային պապիլոմա վիրուսի արդյունք է, և հաճախ պապիլոմաներից ամբողջովին կարելի է ազատվել միայն հատուկ հակավիրուսային թերապիայի միջոցով։ Ուրեմն ավելի լավ է դրանցից ազատվելու համար ժողովրդական բժշկության օգնող այլ ոչ հիմնական միջոցներ կիրառել։ Բուժում հավի ձվով։ Հավի ձուն օգնում է ազատվել պապիլոմաներից, սակայն այն կարելի է օգտագործել միայն այն մարդկանց, ովքեր հակված չեն ալերգիկ ռեակցիաների։ Արտաքին կիրառությունը կարող է ալերգիա հարուցել անգամ այն դեպքում, երբ դուք առանց որևէ խնդրի ուտում եք այդ ձուն։ Եթե դուք կասկածներ ունեք, արմնկային շրջանի փոքր հատվածի վրա քսեք ընդրված միջոցը և թողեք 10 րոպե։ Եթե ալերգիկ ռեակցիա չի նկատվում, կարելի է համարձակորեն օգտագործել տվյալ միջոցը։ Ձվի փոշի։ Այս միջոցի պատրաստման համար ձեզ անհրաժեշտ կլինի 2 ձվի կճեպ՝ Լեյկոպլաստ և բժշկական բամբակ։ Ջեռոցը տաքացրեք մինչև 250 աստիճան։ Տապակի մեջ ձվի կճեպը դրեք ջեռոցը մոտավորապես 30 րոպեով։ Ապա, երբ կճեպը սառչի, լավ մանրացրեք, լցրեք ապակյա կամ պլաստիկե տարայի մեջ ու հերմետիկ փակեք։ Բամբակը մանր կտորների բաժանեք։ Յուրաքանչյուր պապիլոմայի վրա առատորեն ձվի կճեպի փոշի լցրեք, վրայից բամբակ դրեք և ֆիքսեք լեյկոպլաստի միջոցով։ Այդպես պետք է թողնել մնա 2-3 շաբաթ, 3 օրը 1 անգամ փոխելով։ Ինչպես ցույց է տալիս պրակտիկան, նմանատիպ գործնուկներն անհետանում են արդեն բուժման առաջին կուրսից հետո։ Ձվի սպիտակուց։ Եթե պապիլոմաները դեռ փոքր են, կարելի է փորձել դրանցից ազատվել ձվի սպիտակուցի միջոցով։ Կոտրեք ձուն, վերցրեք բամբակյա փայտիկներ, թաթախեք սպիտակուցի մեջ, ապա դրանք մանրակրկիտ քսեք պապիլոմաների վրա։ Այս պրոցեդուրան կրկնեք օրական 3-4 անգամ։ Ցանկության դեպքում կարելի է և ավելի հաճախ։ Մոտավորապես 1 շաբաթ անց պապիլոմաներն իրենց չափերի մեջ բավականին կփոքրանան։ Սակայն պրոցեդուրան պետք է շարունակել այնքան ժամանակ, քանի դեռ դրանք իսպար չեն անհետացել։ Որպես կանոն, դրա համար անհրաժեշտ է լինում 3-4 շաբաթ։ Ընդ որում, որքան շուտ սկսեք բուժումը, այնքան արագ կանհետանան պապիլոմաները։ Պապիլոմայի բուժումը հրանուկի միջոցով։ Չիստացել, պապիլոմաները բոլոր գործունքների պես սարսափում են այս բույսից, բայց պետք է հիշել, որ այն բավականին ագրեսիվ է, և այդ պատճառով էլ կարող է վնասել պապիլոմայի շուրջը եղած առողջ մաշկը։ Աշխատեք, որ պատրաստի դեղամիջոցը չընկնի այդ հատվածի վրա։ Եվ հիշեք, որ ցանկացած խոտաբույս կարող է ալերգիկ ռեակցիա սադրել։ Այդ պատճառով էլ ուշադիր հետևեք ձեր օրգանիզմի արձագանքին, գոնե առաջին մի քանի օրերի ընթացքում, քանի որ երբեմն ալերգիան իր մասին միանգամից զգալ չի տալիս։ Հրանուկի չիստացելի հյութ։ Ամռանը պապիլոմաներն ավելի հեշտ է բուժել, քանի որ թարմ հրանուկ գտնելը բարդ խնդիր չէ, և բուժումն էլ շատ պարզ է։ Պետք է միայն պոկել բույսը և ցողունի վրա եղած հյութը մանրակրկիտ քսել պապիլոմային։ Առաջին շաբաթվա ընթացքում դա պետք է անել յուրաքանչյուր 3:1, երկրորդ և երրորդ շաբաթների ընթացքում օրական 3 անգամ։ Մոտավորապես 1 ամիս անց դուք բավականին կթեթևացնեք ձեր մաշկը պապիլոմաներից։ Հրանուկի թուրմ սպիրտով։ Շատ հազվադեպ, բայց լինում են դեպքեր, երբ հրանուկի պարզ հյութը չի օգնում։ Պետք չէ հուսահատվել։ Փորձեք ավելի ուժեղ ազդեցություն ունեցող միջոց։ Կտրատեք հրանուկը ու 3 ճաշի գթալ լցրեք ապակյա տարայի մեջ։ Վրան լցրեք կես բաժակ ջուր և կես բաժակ օղի։ Ամուր փակեք տարան ու տեղադրեք սառնարանում մոտավորապես 5 օր։ Չմոռանաք այդ ընթացքում պարբերաբար թափ տալ թուրմով լի տարան։ Ապա այն կարելի է քամել, թեպետ պարտադիր չէ։ Օրական 2 անգամ առավոտյան և երեկոյան բամբակով թրջոցներ արեք և դրեք պապիլոմայի վրա։ Ծածկեք պոլի էթիլենե թաղանթով և ֆիքսեք բինտով կամ լեյկոպլաստով։ Թողեք, որ թրջոցը մնա 15 րոպե։ Հետո պապիլոմաները ցողեք սառը ջրով։ Թողեք, որ մաշկը հանգստանա ու վրան սովորական մանկական քսուկ քսեք։ Բուժումը պետք է տևի 3 շաբաթ։
Դրանից հետո մնալ կարող են միայն շատ կայուն գործնուկները։ Այս բուժման միակ բացասական կողմն այն է, որ սպիրտը չորացնում է մաշկը։ Եթե ձեր մաշկն առանց այդ էլ շատ զգայուն է, ավելի լավ է հրաժարվել բուժման այս տարբերակից։ Հրանուկի էքստրակտ։ Այս միջոցը բավականին ուժեղ է, բայց միևնույն ժամանակ խնայող։ Պատրաստվում է հետևյալ կերպ։ Կտրատեք 150 գրամ թարմ հրանուկ, լցրեք ոչ մեծ էմալապատ տարայի մեջ և վրան եռացող ջուր լցրեք։ Հենց որ ջուրը սառչի մինչև սենյակային ջերմաստիճան, թուրմը հասցրեք եռման աստիճանի, ցածրացրեք կրակը և եռացրեք այնքան ժամանակ, քանի դեռ ջրի մեծ մասը չի գոլորշիացել։ Պետք է մնա նախնական ծավալի 1/4-ից ոչ ավելին։ Կացան փակեք կափարիչով, ապա ծածկեք սրբիչով։ Թողեք 10 ժամ, ապա թանզիֆե կտորի միջոցով քամեք եփուկն ու մի մոռացեք քամել հենց ինքը, բույսը։ Ստացվածը լցրեք ապակյա տարայի մեջ և պահեք միայն սառնարանում։ Ամենառավոտ ու երեկո թրջոց դրեք, թանզիֆե կտորը թրջելով այդ էքստրակտով, ու 10 րոպեով դրեք պապիլոմայի վրա։ Բուժումը պետք է շարունակել այնքան ժամանակ, քանի դեռ պապիլոմաները չեն անհետացել։ Պապիլոմայի բուժումը ընկույզի միջոցով։ Ժողովրդական բժշկության միջոցներով պապիլոմաները բուժելու մասին խոսելիս չի կարելի չհիշատակել ընկույզի մասին։ Դրանք բուժում են անգամ ամենածանր դեպքերը, երբ մնացած բոլոր միջոցներն անզոր են լինում։ Ընկույզի քսուկ։ Տվյալ միջոցն ունի բավականին յուրահատուկ հոտ, դրա համար էլ ոչ բոլորին է դուր գալիս։ Այս միջոցը պատրաստելու համար ձեզ անհրաժեշտ է 3 մակրած ընկույզ, ցանկալի է շատ չհասած։ Ընկույզներն աղացեք կամ մանրացրեք սովորական հավանգի մեջ։ Ավելացրեք մի քիչ սովորական կերոսին ու խառնեք այնքան, որ դառնա սովորական թթվասերանման զանգված։ Հենց այդ զանգվածն էլ օգտագործվում է պապիլոմաների բուժման համար։ Դրանց վրա այս քսուկը քսեք հաստ շերտով, անպայման ծածկեք պոլիէթիլենային թաղանթով ու թողեք մոտավորապես կես ժամ։ Այս պրոցեդուրան պետք է անել օրը 1 անգամ քնելուց առաջ, 1 շաբաթից ոչ ավելի։ Չնայած արդարության պետք է նշել, որ ավելի երկար հարկավոր էլ չէ։ Ընկույզի տերևների թուրմ։ Թերմոսի մեջ դրեք 50 գրամ ընկույզի տերև, վրան 1 բաժակ եռացող ջուր լցրեք ու թրմեք 1 շաբաթից ոչ պակաս։ Ստացված թուրմով պապիլոմաները մերսեք օրական 5-6 անգամ, 2-3 շաբաթների ընթացքում։ Ուշադրություն դարձրեք, այս միջոցն այնքան էլ ուժեղ ազդեցություն չունի, այդ պատճառով էլ ցանկալի է այն կիրառել որպես հիմնական միջոցին զուգահեռ օգնող միջոց։ Մեղրով ընկույզ։ Երբեմն պատահում է այնպես, որ պապիլոմաները բորբոքվելու տենդենց են, միտում են ունենում։ Տվյալ դեպքում ավելի լավ է փորձել դրանցից ազատվել մեղրի ու ընկույզի միջոցով։ Իդեպ մեղրն օգտագործվում է տարատեսակ հիվանդությունների բուժման ժողովրդական դեղամիջոցների բաղադրության մեջ, բայց կրկինչ պետք է մոռանալ, որ մեղրը կարող է հարուցել ուժեղ ալերգիկ ռեակցիա։ Ինքը այս դեղամիջոցը բավականին հեշտ է պատրաստվում։ Պետք է մաքրել 5 խոշոր ընկույզ, մանրացնել դրանք ու ավելացնել վրան բնական մեղր։ Պետք է ստացվի քսուկանման բաղադրություն։ Ամենառավոտ ու երեկո պապիլոմաների վրա հաստ շերտով քսեք այս խառնուրդից։ Վրայից անպայման ծածկեք պոլիէթիլենային թաղանթով, որպեսզի ազդեցությունն ուժեղանա։ Հարմարավետության համար կարելի է թրջոցը ֆիքսել լեյկոպլաստով կամ բինտով, ինչպես ձեզ հարմար է։ Այն պետք է պապիլոմայի վրա մնա 1 ժամից ոչ պակաս։ Բուժման կուրսը բավականին երկար է, շուրջ 1 ամիս։ Եթե 1 ամիս ինտենսիվ բուժումից հետո դուք հասկանաք, որ պապիլոմաները կատեգորիկ կերպով հրաժարվում են լքել իրենց տեղակայման վայրերը, դադարեցրեք ինքնուրույն պայքարը և դիմեք բժիշկ մաշկաբանի, ով պապիլոմաների հեռացման լավագույն եղանակը կընտրի ձեզ համար։ Նյութի տեքստը մեկնաբանության մեջ, առողջ եղեք։